Ցույց բոլորին։ Տեսանյութում լուսնային 4-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է հունվարի 14-ին ժամը 11:46 րոպեից մինչև հունվարի 15-ը ժամը 11:55 րոպե։ Այսօրվա խորհրդանիշը դա գիտելիքի ծառն է, ընտրություն բարու և չարի միջև։ Պասիվ օր է, եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այս օրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի և գրքեր կարդալու օր է։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին։ Չորրորդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան, կապված տեղեկատվական տեխնոլոգիաների, կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել, ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուրդ չի տրվում, նաև ծառեր չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ, անգամ կարող են ձեր մահացած նախնիները գան ձեր երազին։ Դա բացատրություն ունի իհարկե։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, և այս օրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ, դրա համար հարկավոր է զգուշ լինել դաստիարակության հարցում, որպեսզի չփչացնեք իրեն։ Չորրորդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպեսզի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղորդեն։ Այսօր ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին ինչ են ճանաչում։ Չորրորդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի, ինչ էլ որ անեք դրա հետ՝ սղոցում, կտրում, հղկում և այրում։ Ծառերի հատումն անթույլատրելի է, լավ ժամանակ է նաև տունը մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի ետումը խորուրդ չի տրվում, քանի որ կարող եք վիրավորել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը, հատկապես արմատով, անհնար է։ Չորրորդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար։ Հյուսնագործներ, ատաղծագործներ, փայտի փորագրիչներ, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօր դուք կարող եք կառուցել նավեր և ջրաղացներ։ Առողջություն։ Ալկոհոլ չի թույլատրվում, զգուշ եղեք, որ նաև անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք։ Մի կտրեք ձեր մազերը լուսնային 4-րդ օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկում, թեկուզ արմատները ներկելով դուք կփոխեք ձեր կյանքը, կկայունանա ֆինանսական վիճակը և կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժ է փոխել, պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն, կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերին։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնել։ Դրա համար առավոտյան և երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Առավոտյան և երեկոյան 5-ից 10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր քսել։ Դիմակը հեռացնելուց հետո քսեք Ա և Ե վիտամիններով հարուստ կրեմ, աչքի ներքին կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջված բամբակյա կտորով հեռացրեք դիմակի և կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ, խորուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը։
կարող եք նաև ուղղել սխալները։ Գործնական եւ ֆինանսական գործակների համար 4 լուսնային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները։ Պայմանագրերի կնքում, տեղեկատվության մշակում, կարևոր որոշումների կայացում եւ իհարկե ձեր բիզնեսում ֆինանսական ներգրավվելու հետ կապված պայմանագրերի կնքում։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգուշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Վատ նշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ։ Դա հուշում է, որ դուք շփոթում եք բարու եւ չարու հասկացությունը։ Երբեմն սպիտակը սևի փոխարեն, այնուհետև սևը սպիտակի փոխարեն։ Բույսերի եւ հողի հետ ցանկացած աշխատանք այսօր բարենպաստ է։ Այսօրվա քարերն են նեֆրիտը, օձը եւ ամազոնիտը, իսկ գույնը կանաչը, մանուշակագույն եւ դեղին։ Այսօր պետք է խուսափել ֆիզիկական վարժությունից, իհարկե շատակերությունից եւ նաեւ արագ սնունդի կենտրոններում սնվելուց, լուրջ իրադարձություններից եւ հանդիպումներից։ Նաեւ մի աշխատեք այսօր մեծ թիմում եւ իհարկե ճամփորդության եւ գործողումների մի գնացեք։ Եթե այսօր ձեր երազում տեսել եք ձեր ծնողներին կամ այլ մերձավոր ազգականներին, դա կարող է ցույց տալ, որ դուք կրում եք նրանց խնդիրների բեռը։ Դա կարող է լինել առողջության, ֆինանսների կամ նույնիսկ անդիգիտակից զգացմունքային տրավմայի հետ կապված խնդիրներ։ Նման երազները կարող են խրախուսել ձեզ ուշադրություն դարձնել այս խնդիրներին եւ հնարավոր լուծեք դրանք շատ արագ։ Եթե ձեր երազում կտեսնեք, որ ինչ-որ մեկը փորձել է համբուրել կամ գրկել ձեզ, դա կարող է նշան լինել, որ նրանք կփորձեն խաբել ձեզ։ Եվ երբ երազում կտեսնեք կոտրված կամ անսարք մեքենա, դա կարող է լինել աշխատավայրում խնդիրներ։ Եվ պետք է զգուշ լինել, իհարկե, ղեկավարների կամ գործընկերների հետ կոնֆլիկտների մեջ չմտնելուց։ Եվ եթե հատապտուղները հասունացել են ձեր այգում, ժամանակն է սկսել դրանք հավաքել եւ մշակել։ 4-րդ լուսնային օրը հարմար է վնասատուների եւ մոլախոտերի դեմ պայքարելու համար։ Այսքան ձեզ մաղթում եմ հաճելի օր։